իրավապաշտպաններին, այն հատուկ Վարշավայի դպրոցում, որ իշխանությունը, ով որ այդ պահին է գործող իշխանությունը, ինքը շատ լծակներ ունի, եւ հետեւաբար իրավապաշտպանը միշտ պետք է լինի ոչ թե այդ իշխանության կողքին, այլ հակառակ կողքին պետք է լինի, որովհետեւ այդ իշխանությունը ինքը զորեղա, ինքը ճիպոտը իր ձեռքին է։ Այդ մեզ սովորեցրել են, ես այդ դիտարկյունից էի ասում, որ նույն հիմա եթե մենք համեմատում ենք Վովա Գասպարյանի ոստիկանությունը եւ ներկայիս ոստիկանությունը, Վովա Գասպարյանի ոստիկանությունը նռնակներ էին նետում, այս ոստիկանությունը մի առժամանակ նռնակ չնետեց, ուղղակի բռնությունները կիրառում էր ֆիզիկական ուժ գործադրելով, որի հետևանքով ես երկու անգամ ստացել եմ մարմնական վնասվածքներ, ընդհուպ մինչև տարել եմ ոստիկանություն, որ քեզ սա կբռնաբարենք, այնանք էլ մի քիչ ուշ օգտագործեցին, բայց որ փողոցում կարող են նաև մարդ սպանել այս ոստիկանությունը, մենք արդեն տեսանք հղի կնոջ դեպքով, այսինքն այդ հղի կնոջ դեպքը պետք է արձագանք ունենար Պետրոսի հաղորդման մեջ, որ այս ոստիկանությունը եւ այս իշխանությունը մարդկանց սպանում է փողոցում, այսինքն մենք այն նախորդ իշխանությանը չենք գովում, մենք նախորդ իշխանության կողմնակիցը չենք, բայց մենք ուզում ենք, որ փոխվեր, որ նախորդ իշխանությունը այլևս չկրկնվեր նոր մարդկանց դեմքով, նոր մարդկանց գործողություններով, եւ կապ չունի նախորդ իշխանությունները թող դատվեն օրենքով, բայց ոչ թե չարած գործի համար, եթե դատվում են 4 տարի անցել, մենք չունենք մի հատ օրինական ուժի մեջ մտած դատավճիռ նախորդ իշխանավորի վերաբերյալ, իհարկե իրոք արած ցանցագործությունների վերաբերյալ։ Կեղծ, եթե գործեր հարուցես, հետո այտանես արդարացնես, դա չի նշանակում արդարադատություն։ Այս մասին եմ ես ակնկալել, որ դու